Իկո, եթե խոսում ասխով, չեն կարում էդ գեներալին գտնենը։ Կորել աշակալ նիրա թայվով, բայս կգտնեն։ Չեն գտնի գոքոր, երբ զակասը տրվում ա, ու արդեն հաստատվում ա վերևներից, որ են մարդիկ, ովքեր թելերով կապված են կիլերի հետ, մի որոշ ժամանակով անհետանում են։ Ահա ես չեմ կարա ձեռներս ծալած հանգիստ նստեմ, ու թողեմ այդ ուրոդը գա կրակի քո վրա։ Էդի չլող բանը, ովո։ Գոքոր, ես շատ բարձր եմ գնահատում քո հավատարմությունը, բայց ամեն ինչ կլինի նենց, ոնց ես կորոշեմ։ Քեզ ո՞ւմ ես թողել, զամե։ Այո, ո՞ւմ ես իրեն ես թողել։ Ո՞ւմ ես թողել։ Ես եմ թողել, գոքոր։ Դու։